Մարևձեզ, ամփոփում ենք ռազմաշապատները Հայաստանում, Ադրբեջանում և Թուրքիայում։ Սկսենք հայկական լրահոսից։ Մարտի 19-ին Պաշտպանության բանակի հյուսիսային ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի մարտական հենակետում մարտական խնդիր իրականացնելու ժամանակ զոհվել է 1994 թվականին ծնված ինձարայով Արման Ղուկասյանը։ Հարուցվել է քրեական գործ 365-րդ հոդվածի 3-րդ մասով այնը։ Մարտական հերթապահություն կամ մարտական ծառայություն կրելու կանոնները խախտել է, որն առաջացրել է ծանր հետևանքներ։ Նշենք, որ Բակո Սահակյանը զինծառայողին հետ մահու պարգևատրել է մարտական ծառայություն մեդալով։ Շարունակելով թեման, հավելենք, որ մարտի 19-ին Մարտակերտում տեղակայված զորամասերից մեկի մարտական հենակետում մարտական խնդիր իրականացնելու ժամանակ վիրավորված սպա Վարազդատ Զաքարյանի վիճակը բավարար է։ Այս մասին ռազմիկոյի հետ զրույցում ասել է Ստեփանակերտի զինվորական հոսպիտալի բժիշկ Գարիկ Ազարյանը։ Ըստ բժշկի, սպան ամենօրյա բուժում է ստանում և դժվար է այս պահին խոսել դուրս գժման ժամկետների մասին։ Նշենք, որ սպան հրազենային երկու վիրավորում ունի՝ զույգ ազդրերի ու սրունքի սահմաններում։ Վերքից գնդակահանելու համար վիրահատական միջամտություն է պետք եղել, որից հետո Զաքարյանին տեղափոխել են հիվանդասենյակ։ Այս պահին առաջարկում եմ ծանոթանալ Ադրբեջանի ռազմական իրադարձություններին, որը կներկայացնի Ադրբեջանի ռազմական և քաղաքական իրադարձություններին հետևող Անի Մարգարյանը։ Անի, սկսենք շաբաթը վիրավորներից, զոհերից։ Այս շաբաթ ադրբեջանական զինուժը հայտարարել է 3 կորստի մազերն, որում 3-ից 1-ը Ադրբեջանի պաշտպանության նախարարության վկայությամբ մարտական է, հայկական գնդակից 2-ը ոչ մարտական, 2-ից 1-ը ինքնասպանության, մյուսը ավտովթարի հետևանքով, մանրամասն է։ 20-ամյա զինծառայող Հասանով Էրվին Չինգիզ օղլում Ֆիզուլեի ուղղության առաջնագծի հատվածում հրազենային վնասվածք է ստացել Ադրբեջանի պաշտպանության նախարարության վկայությամբ հայկական գնդակից և զոհվել է։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը լուրը հաստատել է, հավելելով, որ պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը զինծառայողին հետ մահու պարգևատրել է գերազանց ծառայության համար 3-րդ կարգի մեդալով։ Հաջորդ միջադեպը։ Մարտի 17-ին Սումգայիթ Բաքու ավտոճանապարհին Mercedes Magnus-ի ավտոմեքենան վթարի է ենթարկվել և վարորդը, ենթասպա 24-ամյա Ռաուֆ Զոհրաբողլու Իբրահիմովը, տեղափոխվել է Սումգայիթի հիվանդանոց, բժիշկներին չի հաջողվել փրկել նրա կյանքը։ Եվ վերջինը, այսօր մարտի 22-ին ադրբեջանական շրջանային կանալ S հեռուստաընկերության կայքի փոխանցումը Զագաթալ այս շրջանում տեղակայված զորամասերից մեկի զինծառայող Քերիմով Ալի Սահիբ Ալի Բաքատ օղլուն ինքնասպան է եղել։ Բժշկական փորձագնդությանը հաջողվել է պարզել, որ ինքնասպանության պատճառը մկնդեղի ընդունումն է, և փաստի առնչությամբ ընդունում է հետաքննություն։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն այս պահի դրությամբ միջադեպին որևէ կերպ չի արձագանքել։ Խոսեցինք Ադրբեջանի պաշտպանության նախարարության մասին, հենց իրենց շենքի դիմաց արտակարգ միջադեպ է գրանցվել, կասաց ինչ է պատահել։ Ուրեմն այսօր հայտնի է դարձել, որ 1972-ին ծնված Բաքվի բնակիչ, նախկինում զինծառայող Ալի Մուհամեդ օղլու Ահմեդովը կտրել է ձախ ձեռքի երակները Բաքվում Ադրբեջանի պաշտպանության նախարարության շենքի դիմաց։ Եվ Բաքվի ոստիկանության փոխանցած տվյալներով միջադեպի իրական պատճառն այն է, որ նախկին զինծառայողը փորձել է ընդունելություն ստանալ պաշտպանության նախարարությունում, որովհետև խնդիրներ է ունեցել ոտքի հետ կապված, և ըստ երևույթին փորձել է ինչ-որ կերպ լուծում տալ այդ իր առողջական խնդիրներին, սակայն պաշտպանության նախարարությունը մերժել են նրան, և նա կտրել է իր ձեռքի երակները, փաստի առնչությամբ ընդանում է հետաքննություն, այս պահի դրությամբ այլ մանրամասներ պարզ չեն։ Ադրբեջանում կարծես թե սկսել են սպառնալ ռազմական փորձագետներին։ Կնշես, կմանրամասնես, ինչ է կատարվում։ Ինչպես գիտենք, ռազմական փորձագետների և հասարակական անձանց, ովքեր որ խոսում են պաշտպանության նախարարության դեմ Ադրբեջանում, նրանց ուղված սպառնալիքները սովորական բնույթ էին կրում նախկին նախարարի Սաֆար Աբիևի օրոք, և այս օրերին մի հետաքրքիր միջադեպի մասին է հայտնի դարձել, փաստորեն սպառնում է նաև նոր նախարարը Զաքիր Հասանովը և ռազմական փորձագետներից մեկին Ուզեյր Ջաֆարովին։ Ուզեյր Ջաֆարը, որը նաև լրագրող է և ունի իր կայքերը, լրատվակայքերը, գրում է, որ իրեն պաշտպանության նախարարության աշխատակիցները կեղծ սոցցանցային էջերով պարբերաբար սպառնալիքներ են հղում։ Եվ դրա պատճառն այն է, որ վերջինս լուրեր է և տեղեկություններ է հրապարակում նոր նախարար 2013-ի հոկտեմբերի 22-ից պաշտոնավարող Զաքիր Հասանովի գործունեության և կենսագրության հետ կապված, որոնք ադրբեջանական լրատվամիջոցները չեն լուսաբանում, դրանք սկանդալ
онлайн, на пандуме вор Закир Хасанова иравунг чуни генерал усадинел крел, кани вор ираканом на мартакан вочми готовотян чимас нагцел, ев михетакрикир пасиевас, Джафарови Хоскеров, башванцан нахарайтуна чи хастатум херкум кам мекнабанум кадрайн попохутюннера, кани вор ираканом башванцан нахарайта евзинва тужери хамакаркерум басир баштонерен станум, Закир Хасанови матарин мера, барекам нера, харазат нера. Евда астеутян митват че, башпанцян нахайутян баре похумнерим. Ճիշտ է, այս պահիդրությամ չեն կարող ստուգել, որ քանով է ճիշտ Ջաֆարովի հաղորդած տվյալները, քանի որ միակ աղբյուրը թերևս նա է, սակայն պետք է նշեմ, որ երբ Պաշտպանության նախարար նշանակվեց Զաքիր Հասանովը, Ուզեյիր Ջաֆարովը առաջին ողջունողներից մեկն է։ Նա առհասարակ կոչ էր անում կադրային փոփոխություններին հանգիստ արձագանքել, սպասել, մինչև պաշտոնական հաղորդագրություններ կհայտնվեն, կոչ էր անում, որ իրականում նոր նախարարի նշանակումը արդեն իսկ բարեփոխում է Ադրբեջանում, քանի որ նախկինը պաշտոնավորում էր 18 տարի։ Սակայն, հա, ի դեպ այդ շրջանում դուրեր էին պտտվում, որ երբ փոխոսնակին և խոսնակին հեռացրեցին պաշտպանության նախարարության, խոսնակ թերևս կարող է նշանակվել հենց Ուզեյիր Ջաֆարովը, քանի որ թարմ դուրերը պաշտպանության նախարարության համակարգից միայն նա էր հաղորդում։ Կամ էլ եթե խոսնակ չնշանակվի, ապա ինչ-որ բարձր պաշտոն հաստատ կգրավի։ Սակայն այս կանխատեսումները չիրականացան։ Սպասենք տեսնենք, թե Ուզեյիր Ջաֆարովի Ջաֆարովի հետագայում ինչ բացահայտումներ կանի Զաքիր Հասանովի կենսագրության առնչությամբ։ Սպասենք տեսնենք հաջորդ շաբաթ ինչ նորություններ են հայտնի դառնում։ Շնորհակալություն Անի, իսկ մենք շարունակենք հայկական լրահոսը։ Նոր Նորքի զինվորական կոմիսարիատի զորակոչային բաժանմունքի պետի աշխատասենյակում մարտի 19-ին ժամը 17-ի սահմաներում քաղաքացի ԳՎ-ի կողմից առանձնապես խոշոր չափի 3900 ամերիկյան դոլար կաշառք ստանալուց հետո անմիջապես հետո ձերբակալվել է Նոր Նորքի զինվորական կոմիսար գնդապետ Ռաֆայել Ռուբենի Զախարյանը։ Ձերբակալվել է նաև նույն զինկոմիսարիատի զորակոչային բաժանմունքի կցագրման գծով տեսուչ ավագ ենթասպան Տիգրան Սասունիկի Հովանիսյանը։ Հաջորդ իրադարձությունը։ Մարտի 19-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը աշխատանքային այցով ռազմաարդյունաբերական համալիրի ձեռնարկություններից մեկում էր։ Սեյրան Օհանյանը հետևել է ձեռնարկությունում արտադրվող ռազմական տեխնիկայի նմուշներին, վերանորոգման, ինչպես նաև ռազմական տեխնիկայի արդիականացման աշխատանքներին։ Նախարարը հետևել է նաև ընթացող շինարարական և վերանորոգման աշխատանքներին տվել համապատասխան ցուցումներ։ Թե ինչպիսին է Թուրքիայում ռազմաշապատը կներկայացնի Թուրքագետ Գևորգ Պետրոսյանը։ Գևորգ, շապատը սկսենք նրանից, որ Թուրքիայի նավատորմը դուրս է եկել երկարաժամկետ նավարկության։ Կմանամասնես։ Այո, ուրեմն նախորդին թուրքական նավատորմը դուրս եկավ երկարատև նավարկության, որը տևել է 102 օր։ Ուրեմն թուրքական նավատորմը անցնելու Աֆրիկյան 27 երկրի ափերով ժամանակ առ ժամանակ խարիս գցելով, տեղում հանդիպումներ ունենալու և վերանորոգման վերալիցքավորման համար, ընթացքում նաև մասնակցելու է զորավարժության, ինքը անձամբ իրականացնելու է վարժանքներ, ապա դուրս է գալու Հնդկական օվկիանոս և հետ վերադառնալու։ Սա բավական մեծ իրադարձություն է թուրքական նավատորմի համար, ժամանակակից Թուրքիայի պատմության ընթացքում, այսինքն հանրապետական շրջանում նման երկար նավարկություն, այն էլ 5 նավից բաղկացած, դեռ չէր եղել։ Իսկ նավախմբի կազմում կան ֆրեգատներ, կորվետ և օժանդակող նավեր։ Եվ նավատորմն էլ ղեկավարում է փողծովակալ Դեդեն, ով պետք է իրականացնի այդ գործընթացի իր սկողությամբ իրականացվելու։ Մենք մեր նախորդ ռազմաշապատներում խոսել ենք թուրքական Մեհմեդչիկ ինքնաձիգի մասին, որը փորձարկումներ էր անցնում։ Հիմա կարծես թե ուզում են դա սերիական արտադրության մտցնել։ Կմանամասնես։ Խոսքը Մեհմեդչիկ 1, հա, ինքը ունի նաև իր թվանշանը, որովհետև խոսում են նաև Մեհմեդչիկ 2 տարբերակի մասին։ Թուրքիայում այս ինքնաձիգով փորձում են փոխարինել ներկայում շահագործող Հեկլեր և Կոխ G3 ինքնաձիգերը, որոնք հիմնական, հա, այդ ինքնաձիգն են թուրքական զինված ուժերի, մոտ 500 000 օրինակ կա գերմանական արտադրության այդ ինքնաձիգերից, որոնք թուրքերն արդեն հնացած են համարում։ Եվ այդ կապակցությամբ նրանք սկսել էին ըստ իրենց ներկայացման թուրքական արտադրության ինքնաձիգի աշխատանքները, նույն Մեհմեդչիկ 1-ը, որը իրականում նույն Հեկլերև Կոխ ընկերության արտադրած ՀԿ-416 ինքնաձիգի արդիականացված տարբերակն է, որը ուղղակի պետք է արտադրվի Թուրքիայում։ Այդ կապակցությամբ լուրջ տարաձայնություններ կային Գերմանիայի և Թուրքիայի միջև, քանի որ թուրքերը կրկնօրինակել էին գերմանական այդ ինքնաձիգը առանց արտոնագրի։ Գերմանական կողմն էլ պահանջում էր արտոնագիր,
Եվ մի քանի տարի զգզգվեց այդ կապակցությամբ այս ինքնաձիգի արտադրությունը, ի վերջո հաջողվել է թուրքական կողմին ձեռք բերել արտոնագիր, արդեն Մեհմեդչիկ 1-ը անցել է պետական փորձարկումները, ներկայում ընթանում է 200 օրինակից բաղկացած ինքնաձիգերի առաջին խմբականակի արտադրությունը, եւ սպասում են, որ պայմանագրի համապատասխան պայմանագրի կնքումից հետո սերիական արտադրությունը կսկսվի եւ տարիների ընթացքում կփորձեն այս ՀԿ-416-ի հիմքի վրա ստեղծված Մեհմեդչիկ 1-ով փոխարինել գերմանական Հեկլերնկող G3 ինքնաձիգերը։ Շատ լավ, խոսենք նաև նրա մասին, որ Թուրքիան Ֆրանսիայում մասնակցում է միջազգային զորավարության։ Կմանրամասնաս, ինչ տիպի զորավարության մասին է խոսքը։ Խոսքը MBO-14 զորավարժության մասին է, զորավարժությունը հակահրթիռային պաշտպանության զորավարժությունը, ավելի կոնկրետ դյուրակիր գրովի, այսինքն շարժական, հա, զենիթահրթիռային համալիրների դեմ պայքար, հա։ Ուրեմն ինչ նշանակություն ունի, սա արևմտյան տերությունները մեծ ուշադրություն են դարձնում վերջին շրջանում նմանատիպ զենիթահրթիռային համալիրներից պաշտպանությունից, որով հնարավոր է խոցել ոչ միայն ռազմական ավիացիան, այլ նաև քաղաքացիական ավիացիայի համար վտանգ է ներկայացնում, այսինքն ընկնելով այս կամ այն խմբավորման ձեռքային բավական լուրջ սպառնալիք է դառնում։ Եվ հայտնի է, որ Լիբիայի դեպքերի ժամանակ, այդ Մուհամար Կադդաֆին փորձում էին հեռացնել իշխանությունից, բավական մեծ թվով նմանատիպ համալիրներ, հա, գողացան զինապահեսներից, եւ ինչը արդեն որոշակի վտանգ է ստեղծում, քանի որ դրանց օգտագործումը այնքան էլ բարդ չէ, ինչպես գիտենք, դյուրակիր են, այսինքն տեղափոխումն ու պահելը դրա բարդություն չի ներկայացնում, եւ հետաքրքիր է, որ նմանատիպ տեղեկություն տարածվեց նաեւ Ուկրաինայի դեպքերում, երբ ասին, որ իգլա համալիրներ են ուրեմն պակասել տարբեր ուկրաինական զինապահեսներից։ Իհարկե այդ տեղեկությունը վերջնական հաստատում չի ստացել, սակայն ևս մեկ անգամ ընդգծում է, թե որքան վտանգավոր է եւ որքան ուշադրության կենտրոն պետք է պահել նման համալիրների նախ տարածման արգելումը, ապա նաեւ դրանց դեմ պայքարը։ Շնորհակալություն այսքանը։ Շարունակենք հայկական լրահոսը։ Մարտի 18-ին Արցախի պաշտպանության բանակի հրամանատար գեներալ լեյտենանտ Մովսես Հակոբյանը ընդունել է ԵՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջեյ Կասպրշիկին։ Ստեփանակերտում կայացած հանդիպման ժամանակ կողմերը քննարկել են հայ-ադրբեջանական հակամարտության արկավիճակը, առաջնագծում տիրող իրադարձությունը։ Հաջորդ օրը ԵՀԿ առաքելության Արցախի եւ Ադրբեջանի զինված ուժերի շփման գծի պլանային դիտարկում է անցկացվել Ասկերանի ուղությամբ Բաշ Քարվենտ բնակավայրի մոտակայքում։ Դիտարկումն անցել է ըստ նախատեսված ժամանակացույցի, գրակի դադարեցման ռեժիմի խախտում չի վերանցվել։ Եվ առաջարկում եմ ծանոթանալ ռազմիկոյի առանձնացրած շաբաթվա վերջին իրադարձությանը։ Մարտի 19-ին Երևանի Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնում վիրահատվել է հունվարի 28-ին Ադրբեջանի տարածք անցած և Գերին Կաստաուշի մարզի վերին Կալմիրապիր գյուղի բնակիչ Մամիկոն Խոջոյանը։ Նշենք, որ ադրբեջանական կողմն արտահանձնել է նրան մարտի 4-ին նրա մարմնի վրա այդ ժամանակ խոշտանգումների հետքեր կային։ Ռազմիկոյի հետ զրույցում նրա դուստրը Հեղինե Խոջոյանը նշել է, որ վիրահատությունը բժիշկների լավ է անցել, սակայն ցավում է, որ հայրը ներկադրության ոչ մի հարազատի, այդ թվում իրեն չի ճանաչում։ Այսքանն էին առանձնացրել շաբաթվա համար, ռազմաշաբաթն ամփոփեց Հասմիկ Մելիքսեթյանը, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Խաղություն ենք մաղթում։